Հայաստանի ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր գործիչ Արթուր Սարգսյանին նվիրված լոգի հանրապետական հուշամրցաշարում բացառիկ արդյունք ցույց տվեցին Գյումրու ջրային մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի սաները։ Նրանք նվաճեցին աննախադեպ քանակության 3 տասնյակի աստող մրցանակներ Երևանի, Վանաձորի, Էջմիածնի, Աբովյանի և Իջևանի 180 լողորդների հետ դիմակայությունում։ Ներկայացնում է Գյումրու ջրային մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի ուսմասվար մրցումների գլխավոր մրցավար Հովանես Մելքոնյանը։ Մեր մարզիկները մասնակցեցին 22 հոկով, նվաճեցին 30 մեդալներ, որոնցից 12-ը առաջին տեղ։ Շատ գոհ ենք արդյունքներից, մեդալների գույնը մեզի կարևոր չէր, կարևորը երեխաների արդյունքներն էր, որոնք նախորդ մրցումների համեմատ բարելավեցին իրենց արդյունքները, շատ լավ։ Սպասելիքները ես տարվա մնացել է գլխավոր պայքարը, Հայաստանի պատանեկան առաջնությունը, որը կայանալու է Երևանում հոկտեմբերի 22-23-ին, մասնակցելու ենք 11 մարզիկներով, սպասելիքները նորից մեծ են, իհարկե չունենք այն հնարավորությունը, որը ստեղ տարանք, ընդդերել կաշխատենք իրոք բարձր լինելու, բայց նորից մեդալներով վերադառնանք։ Այդուհանդերձ պարտավոր ենք առանձնացնել 3 սաների, որոնք գերազանցեցին բոլոր սպասելիքները, նվաճելով բազմաքանակ մեդալներ։ Նրանք են մրցաշարի հայտությունը դարձած Մելանիա Սիմոնյանը, Վլադիմիր Վարոսյանն ու Արեք Սուվարյանը։ Նվաճել եմ 3 հատ առանձնատե մեդալ, կարող էի ավելի լավ արդյունքներ ցույց տալ, բայց Հայաստանի առաջնությունում ամեն ինչ կանեմ, որպեսզի չեմպիոն լինեմ։ Վաստակել եմ 4 հատ առաջի տեղ, մի հատ երկրորդ տեղ, ուզում եմ, որ իմ արդյունքներից գոհ եմ, ուզում եմ ավելի լավ գերազանցել իմ արդյունքներից։ Մարզադպրոցի տնօրեն Սարգիս Աղաբեկյանը վստահ է, որ այս մրցաշրջանի ամենակարևոր ստուգատեսում Հայաստանի պատանեկան առաջնությունում նման հաջողություններն առնվազն կկրկնվեն ու տարին կավարտեն մրցանակային նոր նվաճումներով։ Որպես մարզադպրոցի տնօրեն գոհ եմ մեր մարզիկների արդյունքներից, փայլուն հանդես եկան Մելանիա Սիմոնյանը, Արեք Սուվարյանը, Վլադիմիր Վարոսյանը։ Սպասելիքները արտարացրեցին, չնայած հասկանալով չենք սահմանափակվում, դիմացում դեր Հայաստանի առաջնությունն է, անցկացնում ենք մեր մոտ հավաքներ, որ ավելի լավ մասնակցենք, ավելի շատ մեդալներ ապահովենք մեր Գյումրու համար։ Քիչ ժամանակ է մնացել այդ մրցումներին և յուրաքանչյուր մարզումային օր նասնում է հագեցված ու մարզիչների մեծ պատասխանատվության ներքո։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։